Օրհնյալինի մեր Տեր Հիսուս Քրիստոսն ամեն։ Ամեն։ Հարդ Տիրոջ այսօրվա համար սիրելիներ, շնորհակալ են Տիրոջից, որ շնոր արեց այսօր գալու ձեզ հետ միաբանվելու իր քաղցր ու անուժ ներկայության մեջ, և շնորհակալ են մեր եղբայրների համար, մեր Արմեն եղբոր համար և Լևոն եղբոր համար, որ այսօր միասին անցկացրեցին և հիմա էլ միասին ձեր մեջ ենք։ Եվ ձեզ համար շնորհակալ եմ Աստծուց և գոհանում եմ Աստծուց, որ Աստված ողորմությամբ մեզ հավաքել է, մեզ շնոր է արել, որպեսզի մենք ծնվենք Սուրբ ավազանից, դառնանք Աստծո ընտանիքի մի մասնիկը և դառնանք իրար եղբայրներ ու քույրեր։ Տեր օրհնի, որ այդ եղբայր քույր հասկացողությունը այսպես բերանացի չլինի, այլի սրտե լինի և հավիտենական լինի բոլորիս համար։ Տերը զորացնի ամեքիդ, այս վերջերս, երբ որ համակարգիչով նայում եմ, լսում եմ մեր եղբայրների քարոզները, առաջին բանը, որ ունենում եմ սրտիս մեջ, ուրախություն է գալիս, որ եղբայրները շատ ընտիր կերպով մատուցում են Աստծո խոսքը, և թե մեր Լևոն եղբոր, թե Վարդանի մյուս եղբայրների, որոնք Աստծո խոսքը շատ գեղեցիկ կերպով ներկայացնում են, և այս վերջին քարոզը լսեցի մեր Լևոն եղբոր, և կուզեի, որ մի անգամ է լսեմ, դուք էլ լսեք, մի երկու անգամ արժե լսել, պարզ բաները կարծես թե ասվում, բայց շատ կարևոր բաները ասվում, որ մենք երբեմն մոռանում ենք այդ պարզ բաները, և ինչ-որ բարդ բաների հետևից ենք գնում, Աստված պարզության մեջ է, և ուզում է մեզ այդ պարզ հարաբերություն, և պարզ բաներ կա, որ մենք պիտի կարողանանք հասկանալ, սովորել և դրան համեմատ ապրել։ Եվ նաև տեսնում եմ մեր եղբայրների քարոզների մեջ, որ Սուրբ Հոգին իրենց միջոցով, երբ որ քարոզը արգում է, մղում է մեզ ապաշխարության։ Եվ նա մանավանդ այս վերջերս կենտրոնանում եմ հետևյալ մտքի վրա, Աստծո խոսքի վրա, երկրորդ մնացորդած գրքից, որ բոլորիդ հայտնի խոսքեր են, երբեմն կարդում ենք, երբեմն քարոզում ենք, բայց այսօր ևս մի անգամ եկեք մենք միասին այդ խոսքերը կկարդանք, այդ խոսքերի մասին կմտածենք, այդ խոսքերը ուղղակի կապրենք, ոչ թե այնպես կլսենք միայն, լսելու համար, այլ կապրենք այդ խոսքերը և կյանք կդարձնենք մեր կյանքի մեջ։ Եվ Սուրբ Հոգին, երբ որ կտեսնի, որ մենք ուզում ենք անել այն, ինչ որ Աստված է ուզում, որ մենք անենք, ինքը ինչ կանի, կոգնի, Սուրբ Հոգին կոգնի մեզ, Սուրբ Հոգին կզորացնի մեզ, Սուրբ Հոգին կառաջնորդի մեզ։ Ասենք շնորհակալ ենք քեզնից, Սուրբ Հոգի Աստված։ Ասեք, ասեք, մենք պետք է շատ գոհունակ սիրտ ունենանք Աստծուց, մենք երբեմն լռվում ենք այսպես, մեր գոհունակությունը կորցնելով, և այսպես ճղճին քրիստոնյաներ ենք դառնում, գոլ քրիստոնյաներ, գաղճ քրիստոնյաներ։ Եվ այսօր, քանի որ եղբայրների քարոզների մեջ տեսնում էի մեր երկրի վիճակը, որոնք իրենք ամեն մի քարոզի մեջ այսպես շեշտում են, և Աստծո հոգին է այդ շեշտողը հատկապես, մեր ժողովրդի վիճակ, երբ որ նայում ենք մեր տեսանկյունից, Աստծո տեսանկյունից, ուրիշ երկրների տեսանկյունից, ինչ ենք տեսնում, չգիտեմ ով ինչ է տեսնում, բայց եթե մենք անկեղծ լինենք, կասենք, որ շատ հիվանդագին մի վիճակի մեջ է գտնվում մեր երկիրը։ Եվ ուզում եմ մի հարցի մասին դուք մտածեք հիմա, երբ որ մենք ասում ենք մեր երկիրը, երբ որ ասում ենք մեր եկեղեցին, երբ որ ասում ենք մեր թաղամասը, այդ մերի մեջ ում եք դուք տեսնում։ Միայն տեսնում ենք կողքիններին, թե նաև մեզ։ Եվ եթե երկիրը այս վիճակի մեջ է, ուրեմն դրա պատճառներից մեկը նաև ես է, նաև դու ես, նաև մնացածն է։ Բայց այսօր չեմ ուզում մենք կենտրոնանանք ուրիշների վրա, որովհետև երբ որ մենք գալիս ենք դեպի Աստված, երբ որ մենք մոտենում ենք Աստծուն, առաջին բաներից մեկը, որ լինում է մեզ հետ, մենք տեսնում ենք մեր սխալն ու մեղքը։ Իսկ եթե դու սկսում ես տեսնել ուրիշինը, այդ ժամանակ դու իմանաս, որ ուրիշ ճամփի մեջ ես։ Աստծո ներկայության մեջ, երբ որ նա մանավանդ Աստված ապաշխարության քարոզ է
անում իր զավակների միջոցով մենք պիտի տեսնենք ինքներս մեզ սիրելի մեր։ Մենք չմտածենք սա կամ նա, տեսնենք մեր սխալը, տեսնենք մեր մեղքը, տեսնենք մեր թերությունը, տեսնենք մեր սխալ ճամփաները եւ Աստծուն խնդրենք որպեսզի մեզ բժշկի։ Մենք երբեմն մտածել ենք, թե այս մարդու կամ այն մարդու սրա նրա պատճառով է երկիրը այս վիճակի մեջ։ Պատճառները շատ են, այո, կարող է տարբեր մարդկանց միջոցով այդ բաները լինել։ Բայց երբ որ մենք կարդանք երկրորդ մնացորդած գիրքը, կտեսնենք, որ Աստված իր կոչը ուղում է իր եկեղեցուն, իր անունը կրող ժողովրդին։ Ես չէի ասի, որ Հայաստանը, որ Քրիստոսի անունը կրում է, բոլորն էլ քրիստոնյա են։ Կարող է ոմանք ձևացնեն, թե քրիստոնյա են, ոմանք ուրիշ երկրներում պարծենան, որ քրիստոնյա են, ոմանք այստեղ Հայաստանում պարծենան, որ քրիստոնյա են, բայց ճշմարիտ քրիստոնյան նա չէ, որ պարծենում է այդպես, որ ինքը քրիստոնյա է, այլ նա է, ով որ կարողանում է Աստծո հետ հարաբերվել ճիշտ ձևով եւ Աստծո հետ նույն ճանապարհով քայլել, ինչ որ Աստված է ուզում։ Սա է քրիստոնյա, որ կրում է իր մեջ քրիստոսին։ Սա է քրիստոնյան, որ լսում է Քրիստոսի խոսքը, սա նա է քրիստոնյան, որ քայլում է Քրիստոսի խոսքին համապատասխան։ Եվ այսօր եթե նայենք իր ժողովրդին, որ մենք ենք եկեղեցինը, անցյալ անգամ Լևոն Եղբայրը իր քարոզի մեջ շեշտեց աշխարհային հավատացյալներ, հիշում եք, Իրաքի օրվա քարոզը։ Եվ հոգեբ այդ վերին նվիրապետական կարգի է դասը։ Մենք այդ աշխարհայինի մեջ ենք, եկեղեցին շատ մեծ կառույց է, մենք այդ աշխարհային հավատացյալներն ենք, եւ ինչպիսին ենք որպես աղ եւ որպես լույս մեր երկրի համար, ինչպիսին է մեր կյանքը, սիրելիներ, մեր կյանքը համապատասխանում է Աստծո ուզած չափանիշներին, թե ոչ։ Եթե մենք կարդում ենք Մատթեոս ավետարանի 5, 6 եւ 7-րդ գլուխները, ի՞նչ ենք տեսնում ուրիշներին, թե մեզ։ Ինչպես ենք ապրում, քննում ենք ուրիշների կյանքը, թե ինչպես են իրենք իրենց հոգևոր կյանքը ապրում, թե ինչպես եմ ես ապրում Աստծո ասած բաները։ Եվ եթե մենք անկեղծ լինենք, պիտի խոստովանենք Աստծո առաջ, որ հենց մենք ենք երկրի վատ վիճակների պատճառներից մեկը, երևի ամենամեծագույն պատճառներից մեկը։ Ես չեմ ուզում, որ մենք ինքներս մեզ կենտրոն դարձնենք, բայց պիտի քննենք նաև մեր վիճակը։ Այո, պատճառները մեր երկրի շատ զանազան տարբեր տեղերից են, վերևից են, ներքևից են, միջինից են, տարբեր տեղերից են, որ երկիրը այսպիսի դժվար վիճակի մեջ է։ Բայց մենք քրիստոնյաներս ինչպես ենք ապրում մեր կյանքը։ Երբ որ ես նայում եմ իմ կյանքին, ես այդքան էլ գոհ չեմ մնում իմ կյանքից, ասում եմ, Տեր, ինձ ողորմի, որ ես կարողանամ այնպես ապրել, որ քեզ հաճելի լինի։ Մենք ինչքան մոտենանք Աստծուն, այնքան պիտի տեսնենք, որ այդքան էլ չենք համապատասխանում Աստծո ուզած չափանիշներին։ Բայց սա չի նշանակում, որ մենք դրա մեջ պիտի մնանք։ Սա նշանակում է, որ Աստված մեզ ցույց է տալիս մեր մեղքը, մեր սխալը, եւ մեզ դրանից դուրս գալու, ապաշխարելու եւ իր ճամփաներով քայլելու շնոր է տալիս։ Այսօր ես համոզված եմ, որ թե ես, թե դուք, որ եկել ենք այստեղ, եթե այն ինչ որ Սուրբ Հոգին ցույց կտա մեզ, որ սխալ է մեր կյանքի մեջ, մեղք է մեր կյանքի մեջ, ու դրա համար մենք կզղջանք եւ կխոստովանենք եւ կապաշխարենք, մի կողմ կդնենք այդ մեղքը կամ սխալը կամ չար արարքը կամ սովորությունը, հավատացեք, որ դուք բժշկություն կգտնեք, հավատացեք, որ ազատագրություն կգտնեք, և հավատացեք, որ դուք և ես կլինենք այն աղը և լույսը, որ Աստված ուզում է տեսնել իր ժողովրդի մեջ։ Աղը և լույսը, աղը համ է տալիս, աղը պահպանում է նեխածությունից, լույսը խավարն է լուսավորում, բայց խավարը թանձրանում է, ի՞նչն է պատճառը։ Այս մողմի լույսն էլ է կարևոր, այս ցերեկային լույսն էլ է կարևոր, արևի լույսն էլ է կարևոր, բայց քրիստոնյաների լույսը առավել եւս կարևոր է երկրի վիճակների համար։ Թող Աստված իրոք մեզ ողորմություն անի, սիրելիներ, եւ այն ինչ որ պիտի կարդամ,
Նախքան այդ տեղը հասնելը, երբ որ Աստված իր ժողովրդին, իր անունը կոչվող կանչված ժողովրդին իր անունով կոչում է ապաշխարության, նայենք թե Սողոմոն թագավորը մինչև Աստծո իր հետ խոսալը ինչ աղոթք է անում Աստծուն. Երբ որ Երուսաղեմի մեջ կառուցվեց տաճարը Աստծո, Աստծո տունը, այդ քարեղեն կառույցը, Սողոմոնը սկսեց աղոթք անել Տիրոջը, ինչ սքանչելի թագավոր է, աղոթքով Աստծու հետ մտերիմ, այսպիսին պիտի լինի Աստծո երկրի, Աստծո ժողովրդի թագավորը. Աստված թող մեզ այսպիսի թագավոր պարգև, որ Աստծո հետ ճիշտ հարաբերության մեջ լինի։ Ես հիշում եմ Փարավոնի խոսքերը, որ ասում է. «Բամի հատ մարդ չկա, որ Աստծո հոգին ունենա, գայս երկրի վրա կառավարի Աստծո հոգիով եւ իմաստությամբ»։ Ասում են կա, ասում է ովը, ասում են Հովսեփը։ Հիշում եք այդ պահը։ Հովսեփին բերում դնում են այդ երկրի ղեկավարու, ինչ սքանչելի կերպով է ղեկավարում այդ երկիրը, թե սովից այդ երկրին ա փրկում, թե Իսրայելին ա փրկում, ահա թե ինչպիսին է Աստծո իմաստությամբ եւ Աստծո հարաբերությամբ, ճիշտ հարաբերությամբ մարդը։ Աստված թող մեզ էլ ողորմություն անի։ Եվ ահա Սողոմոնը ինչ աղոթք է անում, կարդում ենք երկրորդ մնացորդած 6-րդ գլխում, երբ որ տաճարը կառուցվեց եւ Սողոմոնը իր աղոթքը արեց, աղոթքի մեջ ասում է Տեր Աստված, եթե երկրի վրա սով, համաճարակ, կամ երաշտ, կամ դալկություն, կամ մորեղ, կամ թրթուր, կամ լինեն այսպիսի բաներ երկրի վրա, կամ նրանց թշնամիները, այսինքն այդ երկրի, Աստծո անունը կրող երկրի, Աստծո ժողովրդի վրա, ուրեմն այդ թշնամիները գան, նրանց քաղաքները պաշարեն, ինչպիսի հարված կամ հիվանդություն էլ լինի, եթե որևէ մեկը, եթե որևէ մեկը, չի ասում կոնկրետ դու, Սողոմոն, որ Աստծու հետ լավ ես, չի ասում են քահանայապետը, չի ասում քահանաները, չի ասում դպիրները, եթե որևէ մեկը, այդ որևէ մեկը այսօր Հայաստանում հենց դու ես, եթե որևէ մեկը ամբողջ քո Իսրայել ժողովրդի մեջից մի աղոթ կամ խնդրանք անի, ու յուրաքանչյուր մարդ իր ցավն ու վիշտը իմանալով իր մեղքերը դեպի Աստծո, իր ձեռքները, իր ձեռքերը Աստծո տունը տարածի, այդ ժամանակ դու երկնքից, քո բնակության տեղից լսիր, ներիր, եւ ամեն մարդու իր բոլոր ճանապարհների համաձայն հատուցիր նրանց, նրանց սիրտը ճանաչելով է, քանի որ մարդկանց որդիների սիրտը միայն դու ես ճանաչում, որպեսի քեզանից վախենա ու քո ճանապարհներով քայլեն բոլոր օրերում, որքան որ ապրեն այս երկրի վրա, որ դու տվեցիր մեր հայրերին։ Սա վերաբերվում է հրեաներին, Իսրայել ժողովրդին, Աստծո ժողովրդին, բայց 2000 տարի արդեն, իր 300 թվականից եւ դրանից առաջ են, մենք թե պաշտոնապես, թե այնպես գաղտնի ձևով, մենք Քրիստոսի անունը, Աստծո անունը մեր երկրի վրա կրել ենք, մեր ժողովրդը, մեր եկեղեցին կրել է իր վրա անունը Քրիստոսի, եւ մենք 2000 տարի ապրում ենք, լավ թե վատ մեր երկիրը ապրել է տարբեր իրավիճակներով անցնելով, բայց այսօր տարբեր մարգարեություններ Աստվածաշնչյան կարող են կատարվել, տարբեր բաներ կարող են լինել, երկրաշարժներ, սով, համաճարակ, տարբեր բաներ, բայց երբ որ աղը կորցնում է իր համը, երբ որ լույսը չի լուսավորում երկրի վատթարագույն վիճակներից մեկը, հենց համարվում է նաև պատճառներից մեկը վատթարացման, նաև դա աղը եւ լույսը, որ մենք ենք, ես ու դու։ Բայց եթե ուշադրություն դարձրեք Սողոմոնի աղոթքի մեջ, ասում է, եթե որևէ մեկը, եթե որևէ մեկը աղոթք անի, եթե որևէ մեկը ճանաչի իր մեղքերը, որևէ մեկը իր սխալները ճանաչի, ձեռքերը երկարացնի դեպի տաճարը, հիմա մենք ստեղ ենք, մեր ձեռքերը ուր երկարացնենք, մենք սարի գլխին ենք, ենթադրենք, ուր երկարացնենք, դեպի երկինք պիտի պարզեմ ձեռքերս, դեպի Քրիստոսը պիտի պարզեմ ձեռքերս, Տեր, ողորմիր ինձ բազմամեղից, և ողորմիր քո արարածներին։
մենք զորովին չենք կարող այսպես հիվանդին ասել, գիտես ինչ կա, գնա բժշկի, գնա բժշկի։ Այդ հիվանդը ինքը պիտի հասկանա, եւ շատ ցավոք սրտի հասկանում ենք այն ժամանակ, երբ որ հիվանդությունը սկսում է ավելի զարգանալ։ Այդպես չէ։ Երբ որ ատամի ցավը, այդպես օրինակ վերեմ, այդպես որոշակի թույլ է, դու բանի տեղ չես դնում, բայց այնտեղ ինչ որ պրոցեսներ են գնում, կարող է փթի ատամը, կարող է տարբեր բան, բայց երբ որ սաստկանում է ցավը, դու սկսում ես մտածել ցավի մասին, մարմինը ցավում է, դու որոշակի դեղերի ես դիմում, էլի չի օգնում, ինչ անես, ի վերջո գնում ես բժշկի։ Ճիշտ այդպես, սիրելիներ, մենք շատ կարևոր է, որ ճանաչենք մեր սխալները, շատ կարևոր է ճանաչենք մեր մեղքերը։ Անմեղ մարդ չկա։ Միակ անմեղը երկրագնդի վրա եղել է մեր Տեր Իսուս Քրիստոսը, որ առանց մեղքի ապրել։ Բոլորն էլ սխալներ են ունեցել, բոլորն էլ թերություններ են ունեցել, անկումներ են ունեցել, այն մեծագույն սուրբերը, որ տեսել եք, իրենց կյանքի մեջ այնպիսի բաներ են արել, որ նայում ես, զարմանում ես։ Այո, սիրելիներ, բայց Աստծուն են մոտեցել, և Աստված էլ իրենց է մոտեցել, շատ են փափագել, և Աստված էլ իրենց փափագը տեսնելով, իրենց զորացնել է, օգնել է, սրբել է, և սրբության կյանքի մեջ հաստատել։ Նույնը այսօր Աստված ուզում է մեզ հետ անել։ Այստեղ կարող է 3000 հոգի նստացնենք, 5000 հոգի նստացնենք, բայց երեք, եկեք մենք մտածենք, որ այդ 3000-ից կամ 20-ից, 50-ից, 100-ից, հենց այդ մեկը, որ պիտի ճանաչի իր սխալն ու մեղքը, ոչ իմ կողքինն է, ոչ իմ հարևանը, ոչ ես ինքս պիտի ճանաչեմ իմ սխալն ու մեղքը, Աստծո առաջ, ես ինքս պիտի խոստովանեմ իմ սխալն ու մեղքը, և ինքս ապաշխարությամբ կարողանամ վերականգնվել Աստծո մեջ, որպեսզի լինեմ աղը և լույսը։ Եվ Աստված, երբ որ Սողոմոն այս աղոթքը անում է, որ Տեր Աստված, եթե դժվարություն պատահի մեր երկրի մեջ, սով լինի, համաճարակ լինի, գյուղատնտեսությունը վատանա, չգիտեմ, արդյունաբերություն այն ժամանակ չի եղել, հիմա էլ ցավոք սրտի մեր երկրի մեջ այդպես չկա, և տարբեր վատ վիճակների մեջ լինենք, եթե որևէ մեկը աղոթք անի, ինչու էր Սողոմոն այդպիսի աղոթք անում, ինչու էր մտածում, որ իր երկրի մեջ կարող է սով լինի, համաճարակ լինի, տարբեր դժվարություններ լինեն, թշվառություն լինի, չէ՞ որ դա Աստծո ժողովուրդն էր, որտեղ Սողոմոնը այստեղ մարգարեական հոգիով տեսնում է, որ հնարավոր է, որ իրենք Աստծուց հեռանան, և դուք ուշադրություն դարձրեք, այն ազգը, դա եղել է հրեա ժողովուրդը, երբ որ հեռանում էր իր ստեղծող Աստծուց, և ուրիշ աստվածների կամ չաստվածների էր սկսում պաշտել կամ կուրքերի, ինչ ասես իրենց և իրենց երկրի հետ լինում էր, վատ իմաստով, թշնամիները պաշարում էին, թշնամիները հալացում էին, թշնամիները վերցնում, գերի էին տանում, և Աստված կարծես թե հեռվից նայում էր ու չէր խառնում, միթե Աստծո սիրտը չէր ցավում, սիրելիներ, ցավում էր։ Մի օր մեկը անկեղծորեն դիմեց Աստծուն, ասեց, Տեր Աստված ասեց, դու չես տեսնում այս երկրի վիճակը ինչ է, Աստված ասեց, տեսնում են, ասեց, բան չի, դու չես միջամտում, որ լավանա այս երկրի վիճակը, և Աստված էլ անկեղծ պատասխանեց, ասեց, ինչի չեմ միջամտում, որովհետև դուք չեք ուզում, որ ես միջամտեմ, իսկ ուզել նշանակում է, որ դու սրտիդ մեջ ուզես այն և անես այն, ինչ որ Աստված է ուզում և ուզում է, որ դու անես։ Երբ որ մենք ուզենք, սիրելիներ, և երբեմն հայտնվում էր Իսրայելը այդ վիճակի մեջ, և այդ աղոթքից հետո, մի որոշ ժամանակ հետո, երբ որ արդեն տաճարը կառուցել է Սողոմոնը, Տերը գրված է երկրորդ մնացորդած գրքի 12-րդ տան մեջ, Տերը գիշերով երևաց Սողոմոնին, և նրան ասեց, «Քո աղոթքը լսեցի, ու այս տեղը ինձ համար ընտրեցի զոհաբերության տուն որպես, կամ աղոթքի տուն, եթե երկինքը փակեմ, ասում է Աստված, եթե երկինքը փակեմ, որ չանձրևի,
Եվ եթե մորեխին հրամայեմ, որ երկիրը ուտի, կամ ժողովրդիս մեջ համաճարակ ուղարկեմ, Աստված այս բաները թույլ է տալիս, սիրելիներ։ Հենց հենց սա չի լինում իհարկե։ Սրանք բոլորը պատճառներ ունեն։ Ինչու պիտի Աստված այդ բաները թույլ տար։ Աստված ինչ է այդ ժողովրդին հանել է Եգիպտոսի գերությունից, բերել է Քանանը իր անցածել կաթում մեղր բխող երկիրը, տաճարը կառուցել տալիս, հիմա էլ ասում է կփակեմ երկինքը, անձրև չի գա, մորեխին կթողեմ ձեր վրա, համաճարակ կլինի, ինչի այդպես ասում Աստված, որովհետև Աստված գիտի, որ այդ ժողովուրդը երբեմն, երբեմն, նաև հաճախակի իրեն թողնելու է։ Եվ օտար կուրքերի է պաշտելու, ինչպես այսօր մեր ժողովուրդը, սիրելիներ։ Եվ նաև մենք հենց մեր ժողովուրդն եմ ասում, ասում ենք, այ են մեր հարևանները, բարեկամները, իշխանավորները, մեր թաղավորները, չգիտեմ ովքեր, բա ես ու դու, մեզ չենք ուզում քննենք, եւ մեր ցավը այսօր 21-րդ դարում քրիստոնյաներից նաև նա է, որ երբեմն մենք մեզ չենք տեսնում, մենք մեր երբեմն թվում է, թե եթե մենք մի քիչ քարոզ եմ անում, մի քիչ սուրբ գիրքը գիտեմ, մի քիչ աղոթք եմ անում, ու ինձ այնձանից լավը չկա։ Լավ քննենք մեզ, սիրելիներ, թող Տերը մեզ մաքրի ու սրբի, Տերը ողորմած ներող բարեգութ է, հավիտենական սիրով է մեզ սիրում, սիրելիներ, բայց երբեմն իր սիրածին հանդիմանում է, խրատում է, որովհետև սիրում է։ Եթե դուք ձեր երեխաներին սիրում եք, չեք ուզում, որ վատը լինեն, խրատում եք ինչքանով, որ կարողանում եք, ձեր աչքին երևացածի պես, եւ Աստված ավելին է անում, եւ Աստված թույլ է տալիս այդ բաները, որպեսզի սթափվեն։ Եվ եթե մենք կույր ենք ու չենք տեսնում այսօր ինչ է կատարվում Հայաստանում, ուրեմն իսկականից կույր ենք, ոչ միայն աչքերով, այլ մտածողությամբ, այլ հոգով։ Եվ Աստված ասում է այդ կուրության դեմ, ասում է ես դեղ ունեմ, ազատագրվենք այդ կուրությունից, տեսնենք ինչ է կատարվում, տեսնենք մեր սխալները նաև այդ կատարվածի մեջ, եւ արդյոք ես ինչ-որ մի սխալ չունեմ, կարող է ես մտածում եմ, հա դե ես մի քիչ ոնց որ թե հարևաններիս հետ նստում բամբասում եմ, ոչինչ էլի, այ են մի հարևանս գողա, այ նրան Աստված այսա դժոխք կտանի, ինձ էլ դրախտ կտանի, սենց բան չկա, սիրելիներ, ինքնախապեյությամբ չզբաղվենք, թող Աստված ինձանից սկսած ողորմություն անի, մեզ իրոք ցույց տա մեր սխալն ու մեղքը, որովհետև սխալը փոքր լինի, մեծ լինի, մեղքը փոքր լինի, մեծ լինի, մեզ երկինք չի տանի, մեզ ուրիշ տեղ, ավելի ծանր, վատ տեղ կտանի, որի անունը դժոխք է, թող իրոք մեզ ապաշխարելու Աստված ողորմություն անի։ Եվ Տերը գիշերով երևաց, Սողոմոնին այդ բաները ասեց, եւ մի պայման առաջարկեց, Աստծո պայմանը եւ Աստծո խոստումը։ Այսօր նաեւ կուզեինք, որ այս բանը լավ հասկանանք, Աստված խոստում է տալիս իր զավակներին, շատ խոստումներ կա, սուրբ գիրքը, երբ որ դուք կարդաք, այնքան խոստումներ կա, թանգագին խոստումներ, հավիտենական խոստումներ, այսօրվա համար խոստում, վաղվա համար եւ գալիքի համար, Աստված խոստացել է, եւ նա սուտ չի խոսի երբեք, որովհետեւ ինքը անսուտն Աստված է, ճշմարտության Աստված է, եւ ինքն է ճշմարտությունը, եւ Աստված ասում է, եթե իմ բերանից մի բան դուրս է գալիս, եթե ես մի բան խոստանում եմ, ուրեմն դա պիտի կատարեմ, բայց նաև որպեսի Աստված իր խոստումը կատարի իմ վրա, քո վրա, մեր ազգի վրա, Աստված որոշակի պայմաններ ունի, եւ մենք որպես իր զավակները, ոչ թե ուրիշները, անհավատները չէ, հարթեցողները չէ, անառակ, հենց Աստծո ժողովուրդը, հենց մենք պետք է այդ պայմանները կարողանանք բավարարել, Աստծո ուզած պայմանները, որպեսի բժշկություն գտնենք, որպեսի ներում գտնենք, որպեսի ազատագրություն գտնենք, սիրելիներ, եւ Աստծո առաջնորդություն ունենանք մեր կյանքի բոլոր օրերի մեջ։ Որն է այդ պայմանները, կարդանք, եթե իմ ժողովուրդը, որը իմ անունով է կանչված,
պատկերացրեք, սա Աստված է խոսում։ Ճիշտ է, եբրայերենով է խոսել Սողոմոնի հետ։ Հիմա մեր հայրերը թարգմանել են մենք հայերենով Աստծու ասած բառերը։ Պատկերացրեք մի բա, Աստծու բերանից դուրս եկած խոսքն ենք կարդում։ Աստծո խոստումն ենք կարդում։ Աստծո առաջարկած պայմանն ենք կարդում։ Եթե իմ ժողովուրդը, որը կանչված է իմ անունով, խոնարհվի, պայման առաջին, խոնարհվի, աղոթի, երկրորդ, երրորդ, իմ երեսը փնտրի, և ետ դառնա իր չար ճանապարհներից, այդ ժամանակ ես էլ երկնքից կլսեմ, ու նրանց մեղքը կներեմ, ու նրանց երկիրը կբժշկեմ։ Հիմա կասեք, բա այդ ժամանակ Սողոմոնին է ասել, հիմա Աստծո խոստումները հավիտենական են, այո։ Աստծո խոստումը այո և ամեն է։ Եթե Աստված իր բերանից մի բան հանեց, խոսք, անպայման պիտի կատարի։ Այնպես որ այդ խոստումը մերն է, սիրելիներ, և ես համոզված եմ, որ դուք այստեղ եկել եք ոչ միայն ասելու Աստված ջան, ես տուր, դա էլ կարող ենք ասել մեր խնդրանքները, ես բժշկի, այն բժշկի, բայց նաև այսօր անձամբ մեր, որ եկել ենք այստեղ, տիրոջից խնդրենք, որպեսի ցույց տա, արդյոք մենք խոնարհենք թե չէ։ Ասում է, եթե իմ անունով կոչված ժողովուրդը, ես ու դու, հենց այսօր ես ենք կարդում, Աստված մեր մեջ է, խոնարհվի, ինչից խոնարհվի, հպարտությունից։ Մենք Արմեն եղբոր հետ արդեն մոտ 25-30 տարիներ եղբայրներ, բարեկամներ ենք, և հնարավորը ես իմ վրա օրինակ բերեմ, որ նեղացող չլինի, հնարավոր է մեր հարաբերությունը այնպիսին է, որ ես իրա մոտ չեմ հպարտանում, բայց կարող է ինձանից մեկը, որ ավելի ուշ է եկել, ավելի այդպես չգիտի Աստվածաշունչ, ես հպարտանամ, տարբեր պարագաներում, մենք հպարտանալ կարող է այստեղ խոնարհ լինենք, այսպես ցուցադրական նույնիսկ խոնարհություն, բայց այդ խոնարհությունը մենք պիտի տեղափոխենք մեր տները, մեր շրջապատը, մարդիկ պիտի տեսնեն այդ խոնարհությունը։ Եվ խոնարհությունը ես միջ այստեղից ասել եմ նաև, այն չի, որ մենք տենց ինչ-որ թառամած ու թուլացած վիճակի մեջ լինենք, որ ասենք, այս ի՞նչ խոնարհ մարդ է, այ մարդ, քիչ էր մնում վեր են գնի։ Չէ, այդ չի, խոնարհությունը այդ չի, սիրելիներ, լրիվ ուրիշ մի բան է, խոնարհ է այն մարդը, ով որ լսում է Աստծո խոսքը և կատարում է։ Որ Հիսուսը ասում էր, սովորեք ինձնից, որ հեզեմ ու խոնար, ինչ է նկատի ուներ, ասում էր, ես հորս միշտ հաճելի բաներն եմ անում, ահա թե խոնարը որն է, ես հորս միշտ հաճելի բաներն եմ անում, ես խոսում եմ այն ինչ, որ հայրս է ուզում խոսեմ, ես կատարում եմ այն ինչ, որ հայրս է ուզում, որ ես կատարեմ, ես սրտով խոնար եմ, ես լսում եմ իմ հորը, սա է խոնար մարդը, մեր դիրքերից խոնարվենք։ Հիշում եք Փիլիպեցիս ուղերձի մեջ ասում է, Քրիստոսը, որ Աստծո Աստված է, և ասում է, իր Աստված լինելը գայթակղություն չէ համարեց, հափշտակություն չէ, ապա իր դիրքերից իջավ, մարդ բանա, գիտեք, պատկերացրեք, Աստված իջնում է, գալիս է մարդը դառնում, հետո սկսում է մարդկանց ծառայել, հետո էլ որպես ամենավերջին հանցագործի և մեղավորի խաչի վրա են դնում և ասում են պիտի մեռնես, և դա մենք ենք, մեր մեղքերն են, ահա թե ինչքան խոնարհվեց Հիսուս Քրիստոսը, և խոնարհվեց ոչ միայն այնպես գաղափարապես, ոչ միայն խոսքերով, այլ իր ամբողջ էությամբ ու զորությամբ, մենք էլ այսպիսին լինենք, սիրելիներ, և եթե որևէ մեկս, որևէ մեկի հանդեպ, այսպես հպարտության դիրքի մեջ ենք եղել, մեզանից ցածի, մեզանից տկարի հանդեպ, մենք ասենք Տեր, ներիր ինձ, ես հպարտ մարդ եմ, մի այնպես քեզ արդարացրա, մի ծածկոցներ հնարի, այլ պարզ շիտակ ասա, ես մերկ եմ Տեր, ես հպարտ եմ, ես ծածկոցի կարիք ունեմ, ես քո խոնարհության կարիք ունեմ, ես ուզում եմ սովորել քեզնից,
Եվ Տերը ասում է ինձնից սովորել է սա է, լսիր ավետարանի խոսքը և հնազանդվիր։ Խոնարհ այդ մարդն է։ Երկրորդ սիրելիներ, Աստված պատվիրում է մեզ, որ աղոտ կանենք։ Այսօր երբ որ առավոտյան շուտ գալիս էի, շատ շուտ էր Վանաձորից Երևան, առաջի անգամ տեսա, որ այդքան կանայք առավոտով վազում են։ Միշտ տղամարդկանց տեսել էի, բայց այդքան կանայք, որ իրար այդ հայ կանայք, այտենց ման չէի տեսել, շատ լավ էր, ասի, բայց Երանի, որ ես կանայք նաև առավոտյան, բացի է սպորտային պարապունքը, նաև աղոտ կան են առավոտյան, նաև խնդրեն իրենց վիճակի, իրենց ընտանիքի, իրենց ազգի, որովհետև մենք այսօր դժվարագույն մի վիճակով ենք անցնում, եւ այսօր կարիքը կա աղոտքի, աղոտքի մարդկանց կարիքը կա։ Հիշում եք, որ ասում են, մի մարդ, այն անգամ Վարդան եղբայրն էր քարոզում, մի մարդ, Երեմիա մարգարեի մեջ Աստված ասում է, մի մարդ գտնեմ, որ ասում է այսպես աղոտ կանի, որ այս խնդրի այս երկրի համար, այդ մի մարդը դու ես, դու, մի մտածի դա ինչ-որ մեկն է, հենց դու ես, եւ եթե դու խոնարհվես, եւ եթե դու աղոտ կանես, ինչ աղոտք, Տեր, նամանավանդ այստեղ Աստված ավելի ուզում է մեզ կենտրոնացնի ապաշխարության աղոտքի վրա։ Գիտեք, գոհանալու աղոտքներ կա, տարբեր բարեխոսական աղոտքներ կա, բայց այստեղ Աստված մեզ ասում է մեղքի համար ապաշխարության աղոտք անել, որովհետև եթե ես ասեմ, Աստված ջան, Հայաստանը ինչ ծանր վիճակների մեջ է անցնում, դու բուժի, բժշկի, Աստված չի լսի իմ աղոտքը, եթե մեղք կա իմ կյանքի մեջ, այդ մեղքը իմ ու Աստծո միջև պատնեշը, Աստված ասում է, այդ մեղքդ խոստովանիր, այդ մեղքդ հեռացրա, եւ ես պիտի լսեմ քո աղոտքը։ Այնպես որ սիրելիներ, եթե մենք խոնարհվենք Աստծո առաջ, հակառակ կանգնենք Սատանային, նրա բերած մտքերին, խոնարհվենք Քրիստոսի ասասների առաջ եւ կատարենք եւ մեղագանք, զղջանք մեր մեղքերի համար, մեր անօրենությունները Տերը կների, որովհետև դա էլ է խոստացել ինքը։ Եթե դու խոստովանես, ասում է Աստված, ես կներեմ եւ քեզ ամեն անօրենություններից կսրբեմ։ Ահա տեսեք, թե ինչպիսին է մեր սքանչելի Տերը ու մեր Աստվածը, մեզը ստեղծող մեր Արարիչը ու մեր Հայրը։ Եվ երրորդ, ասում է, եթե իմ երեսը փնտրեք, ինչ է նշանակում Աստծո երեսը փնտրել, դարձյալ գամ այդ առավոտյան վազող կանանց, լավ է, իրենք ինչ-որ վազում են սպորտային այդ բաների մեջ, որպեսզի առողջ չլինեն, չգիտեմ ինչ, իրանց ընտանիքներին օգտակար լինեն, լավ է, բայց Աստծո երեսը փնտրել, Դավիթի նման մարդը սիրելիներ, որ ուներ հարստություն, որը թագավորական պաշտոնի մեջ էր, հզոր անձնավորություն էր, չէ՞, տեսեք Սաղմոսի մեջ ինչ է գրում, Սաղմոս 63, ով Աստված, դու ես իմ Աստվածը, վաղ առավոտյան, տեսեք ոնց է մարդը փնտրել Աստծուն, վաղ առավոտյան, ես քեզ եմ փնտրելու, իմ գիտակցական մասը քեզ է փնտրելու, ես վաղ առավոտյան, հոգիով քեզ եմ ծարավելու, ու մարմինս քեզ է փափագելու ինչպես չոր և ծարավ վայրի մեջ։ Դավիթը չէր նայում իր պաշտոնին, չէր նայում իր հարստությանը, Դավիթը ասում է, ես գիտակցավար փնտրում եմ քեզ, եւ առավոտ կանուխ, փորձեք սիրելիներ, վարժեցնենք մեր անձերը ինձանից սկսած, առավոտ կանուխ, թռչունները էսե քանի անգամ ինձ արթնացնում են, եւ ես շատ անհարմար եմ զգում, որ թռչունները առավոտ շուտ ծլվլալով փառաբանում են ստեղծողին իրենց, մենք մարդիկս այդպես լրված քնում ենք, հետո վեր ենք կենում մեր առօրյա հոգսերը, հետո այս կողմ ենք կողմ եւ աղոտք էլ չենք անում, չենք էլ փնտրում Աստծուն, փնտրենք Աստծուն սիրելիներ, այսօրվանից սկսած ամեն օր փնտրենք, ամեն առավոտ փնտրենք, նրան փնտրենք մեր ներսում, նրան փնտրենք Սուրբ Գրքի մեջ, նրան փնտրենք իրար մեջ եւ տեսնենք իրար մեջ Քրիստոսին, եւ ասում ես ամբողջ գիտակցությամբ, ամբողջ հոգով, ամբողջ մարմնով քեզ եմ ես փնտրում, Տեր Աստված։ Եվ վերջինը ասում է, եթե չար ճանապարհներից, ասում է Աստված,
yet կանում են։ Մենք ո՞ր ճանապարհով ենք գնում, սիրելիներ։ Մենք երբեմն գնում ենք լայն, երբեմն նեղ, երբեմն նեղ, երբեմն լայն։ Թող Աստված ողորմություն անի եւ խնդրենք իր շնորը, որ կարողանանք մենք էլ ջանք անենք եւ նեղ ճանապարհով գնանք։ Որովհետեւ ասեմ, ճանապարհներ կա, որով ես անցել եմ, տարբեր ճանապարհներ։ Ես կարծել եմ, թե դրանք ճիշտ են, բայց երբ որ առակած գիրքը կարդացի, ասում է ճանապարհներ կան, որոնք մարդուն թվում են, թե ճիշտ է, բայց դրանց վերջը կործանում է։ Թող Աստված մեզ ողորմություն անի, սիրելիներ, որ մենք կարողանանք ճիշտ Քրիստոսի ուզած ճանապարհի մեջ լինել։ Մարդ ենք էլի, հնարավոր է այս կողմ ենք ծրվել, այն կողմ ենք ծրվել, մեկ-մեկ մտել ենք լայն ճանապարհի մեջ, երբեմն աշխարհի բաները մեզ գրավել է, անկեղծ կարող ենք մեղագալ, ասել Տեր, ներիր, ողորմիր, քննիր իմ անձը, քննիր իմ սիրտը, իմ մտածումները, եւ տես, ով Տեր Աստված, թե արդյոք չար ճամփաների մեջ չեմ, եւ եթե այդ չար ճամփաների մեջ եմ, ինձ հանիր այդ տեղից եւ ուղիղ ճամփով առաջնորդիր։ Աստված ասում է, այսպես 4 պայմանները անեք, ես իմ խոստումը կատարելու եմ։ Եվ մենք հավատում ենք դրան։ Հավատում ենք Աստծո խոստմանը։ Մի հատ նշան անենք։ Ուրեմն շատ լավ է, նաև պայմաններն էլ Աստծուց շնոր խնդրենք այսօր աղոթքի մեջ, թող մեզ շնոր, զորություն, իմաստություն, առաջնորդություն լինի այս պայմանները կատարելու, որպես աղ ու լույս։ Եվ շատ մեծ բաներ է կատարելու Աստված։ Թող օրհնյալ լինի Հայրը, որդին և Սուրբ Հոգին։ Ամեն։